Երկիր մեդիա հեռուստաընկերությունը և Գաֆէսճեան արվեստի կենտրոնը ներկայացնում են երաժշտության կասկադ համերգային ծրագիրը։
Thank you.
Armin Hüsnüns tenor saxofon. Nikolaos Vartanyan acoustic bass. Arman Jalavian on drums. Վագնայրապետյան պիանո, շնորհակալություն, մի 15-20 րոպե հանգստանանք, դուք էլ հանգստացեք, մենք էլ հանգստանանք, ստեղ CD-ներ ունենք, կարող եք ունենալ, շնորհակալություն, սենց մի հատ փախած սեթ եղավ, անձ, այդ ակտիվ, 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 այդ ակտիվ,